Ողջույն, սիրելի բարեկամներ, դուք դիտում եք լրագրող Նարինե Կիրակոսյանի YouTube-յան ալիքը։ Այսօրվա թեման լինելու է բանկային համակարգը, ավելի շուտ դոլարային փոխանցումները։ Արդյոք Ռուսաստանի հետ նկատմամբ կիրառվող սանկցիաները Հայաստանի դեպքում էլ են կիրառվում։ Այս հարցը հենց այնպես չէի բարձրացնի, քանի որ իսկապես մենք ունենք խնդիր։ Իհարկե, կենտրոնական բանկին էլ էի հարց տվել, առաջարկել էի նաև լրագրող ընկերներից, գործընկերներից, որոնք գրում են տնտեսական, ֆինանսական խնդիրների մասին, վերլուծել դաշտը և հասկանալ, արդյոք Ամերիկայի Միացյալ Նահանգները Հայաստանի դեպքում որպես Ռուսաստանի անմիջական դաշնակից և նաև Նիկոլ Փաշինյանի այցի հետ կապված կիրառում են պատժամիջոցներ։ Պարզվեց, որ կենտրոնական բանկը այդ հարցին պատասխանեց, որ այս պահին կա խնդիր ՎՏԲ բանկի որոշակի գործառույթների հետ կապված։ Այսինքն, թե ինչ գործառույթներ են, մանրամասն չեն ասում, բայց կոնկրետ ես, որը նաև օգտվում է ՎՏԲ բանկից, այսինքն ես ՎՏԲ բանկի հաճախորդ լինելով, այսօրվա դրությամբ ունեմ դժվարություններ։ Իմ հաշիվը, այսպես ասած, փակել են։ Այն հաշիվը, որով կարող են փոխանցումներ լինել, դոլարային հաշիվներ, դոլարային փոխանցումներ, ուղղակի առանց բացատրության փակել են։ Իհարկե, ասում են, թե ՎՏԲ բանկը արդեն նախապես զգուշացրել է, որ խնդիրներ կլինեն։ Սակայն այդ հարցը դեռևս մեկ շաբաթ, երկու շաբաթ առաջ ասվել էր, որ լուծվել է, այսինքն խնդիրը լուծվել է, բայց այդպես չէ, ինչպես պարզվեց։ Շատ հարցեր նաև ծագեցին, թե արդյոք Ամերիկայի Միացյալ Նահանգները անմիջապես մուտք ունեն և ազդեցություն ունեն Հայաստանի ֆինանսական մուտքու ելքերի վրա։ Իհարկե, երբ խոսքը դոլարի մասին է, Ամերիկայի Միացյալ Նահանգները հետևում է ամբողջ աշխարհում այդ ելքու մուտքերը և գործարքները բանկային։ Եվ որպիսի ով որ չգիտի, հասկանալի լինի, ասեմ, որ այն ամեն ինչ կապված է դոլարի հետ, վերահսկվում է։ Օրինակ, մենք եթե ունենք ինչ-որ մի բանկում հաշիվներ, ասենք Արարատ բանկում, Ագբա բանկում, չգիտեմ, նույն ՎՏԲ բանկում, եթե դոլար ունենք և դոլարը տեղաշարժվում է Ա կետից Բ կետ, այսինքն մի բակից, մի բանկից մյուս բանկ, դա արդեն հետևում են Ամերիկայի Միացյալ Նահանգների ֆինանսական պատասխանատուները համաշխարհային բանկի և ֆինանսական կազմակերպությունների հետ մեկտեղ։ Եվ բանկը պետք է ունենա ռեզիդենտ բանկ, այսպես միջնորդ բանկ է դա կոչվում։ Օրինակ, իմ բանկը ժամանակին ուներ Գերմանիայի Ռայֆայզենբանկ բանկում, այդպիսի ռեզիդենտ էր։ Հիմա պարզվում է, որ օրինակ Արարատ բանկը նույն գերմանական բանկում ունի և գործարքները, այսինքն փոխանցումները դոլարից, որ հասկանաքեշտ, դա խոսքը գնում է, եթե ձեզ ուղարկում են, հա, Ամերիկայի Միացյալ Նահանգներից լինի, թե որևից է կետից, հենց դոլարով ինչ-որ մի գումար, թեկուս 5 դոլար, մեր բանկ հասնելու դեպքում մի հատ էլ ուրիշ բանկով է անցնում։ Եվ հետաքրքիր պատահականությամբ իմացա, որ այս պատժամիջոցները կիրառելուց հետո Ռուսաստանի նկատմամբ, խոսքը գնում է Ուկրաինայում պատերազմի հետ կապված, Ռուսաստանի նկատմամբ որոշակի սանկցիաներ, պատժամիջոցներ կիրառելուց հետո, և Հայաստանը ՄԱԿ-ի, ուրեմն, գագաթո ժողովներից մեկում ձեռնպահ է իհարկե մնացել, բայց դրանից հետո մի քանի օր առաջ Նիկոլ Փաշինյանը գնում է, այսպես ասած, ղազարագիր է Պուտինի հետ ստորագրում, և դրանից հետո արդեն մենք հասկանում ենք, որ Հայաստանը նեյտրալիտետից դուրս է եկել, այսինքն
Եթե մենք կարող էինք որպես հապ անդամ երկիր պլստալ, հա, ժողովրդական լեզվով ասած, մենք այս դեպքում Հայաստանի վարչապետի այցից հետո մենք այդքան էլ չպլստացինք եւ շատ-շատ կուզենայի, որ կենտրոնական բանկը եւ ֆինանսների նախարարությունը Հայաստանի բացատրի ինչով էր պայմանավորված, օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպան Լին Թրեյսի այցը կենտրոնական բանկ, այսինքն ես ֆինանսական մեկնաբանություններ չեմ անում, ես ներկայացնում եմ այս պահին, թե Հայաստանի Հանրապետության քաղաքացին ինչ խնդիրներ ունի, ուրեմն սրա մասին ես ներկայացնում եմ, հարցումներ եմ անում Facebook-ում որպես լրագրող, մեկ էլ իմ անում եմ, որ Telegram կանալներից, այսինքն ալիքներից մեկում, Բաղրամյան 26-ում տեղադրում են իմ հարցումը եւ պատասխանը, եւ այնտեղ իմ մասին վայրահատ հաճոցներ են գրում, այսինքն իշխանական այդ նիկոլական հա թևին բնորոշ պահելա ձևով փորձում են պիտակավորեն լրագրողի աշխատանքը եւ ներկայացնել քո գրառումը կամ քո տեսակետը այնպես, որ դու նույնիսկ դրա մասին այդպես չես գրել։ Հետաքրքրվեցի, թե իդ ինչ ալիք է, քանի որ դեռևս 2018 թվականին ալիքը այսպես ընդգծված հեղափոխության օգնական նիկոլական դրսևորումներ էր ցուցաբերում, եւ պարզվեց, որ ֆինանսավորում է այդ ալիքը Ռուսաստանի հայերից մեկը, որը նաեւ օրինակ Ռուսաստանի Մոսկվայի եկեղեցու կառուցելու հետ կապ ունի, անուն չեմ նշում, շատ լավ ամեն ինչը գիտեն, եւ ալիքը, այդ Բաղրամյան 26 ալիքը նաեւ ենթարկվում է հայտնի նիկոլական պոհակի հետ, պոհակի մասին շատերը գիտեն եւ ֆեյքերի պոհակ են անվանում եւ այլն, բայց այդ պոհակը, երբ որ ստեղծվել էր դեռևս նախկին իշխանությունների ժամանակ, ստեղծվել էր հիմնականում նաեւ որ ադրբեջանական գանդային կարողանանք մենք դիմակայել, այսինքն ինֆորմացիոն պատերազմի դեպքում մենք փոքրաթիվ ինչ-որ աշխատակազմով այդ պոակի կարողանում ենք ադրբեջանցիների դեզինֆորմացիային դիմակայել, իսկ հիմա այս պոակը, որ պետության փողերով վարչապետին կից ուրեմն կազմակերպություն է, աշխատում է ամեն ինչ անել, ինչ որ չի նպաստում Հայաստանի Հանրապետության շահերից, եւ փորձում է այն լրագրողներին, որոնք ունեն իրենց խոսքը, մտածելակերպը, վերլուծությունը ճիշտ են ներկայացնում, ինչը որ շատ-շատ հիմա քիչ է պատահում, որտեվ մենք շատ լավ գիտենք, որ ամբողջ լրատվական դաշտը կախվածություն ունի այս կամ այն քաղաքական ուժերից, ես չունեմ ոչ մեկից ոչ մի կախվածություն, կյանքիս եւ աշխատանքային փորձից ելնելով շատ հմուտ եմ այդ հարցերում, միշտ փաստերով եմ խոսում, այստեղ չեղած տեղից սարքել են ինչ-որ ծամուն, եւ ես Facebook-յան իմ էջում նրանց պատասխանել էի այսպես. Նիկոլի թրքաբարու պոակն ու դոլարի սանկցիաները. Երեք Հայաստանի վարչապետի աթոռ օկուպացրած Թուրքի լամուկի Telegram ալիքներից մեկը հերթական անգամ իրենց փողի մոլագարության կատարյալ տգիտության աստիճանն են ցույց տվել, հրապարակելով Facebook-յան գրառումներիցս մեկը, որը վերաբերվում էր Հայաստանի բանկային համակարգին նկատմամբ դոլարային փոխանցումների դեպքում հավանական կիրառելիք սանկցիաներին։ Գրված է անգրագետ ռուսերենով, այն աստիճան անգրագետ, որ ես համարելով ռուսերենն իմ առաջին լեզուն, այդպես էլ չմբնտաբերեցի, որ նման բառակապակցություններ տեսած լինեմ թեկուզ լեզուն աղավաղող չակերտավոր դասականների մոտ, իսկապես այնպիսի բառակապակցություններ էին գրել, հատկապես եթե դա ռուսաբնակ ինչ-որ մեկն էր, եմ կրկնում, անուն չեմ նշելու, բայց արդեն ասացի, ու շատ լավ կլիներ, որ մեր հայ եկեղեցին մի հատ
Լավ, թող չպարզաբանի, մի հատ հասկանա, էլի, այդ մարդը ինչու է այսպիսի քարոզ տանում, ինչու է ֆինանսավորում մի սոցիալական 100,000-ից հետևորդներ ունեցող ալիքին, որը իմիջայլոց նաև հակա կաթողիկոս շարժումներ, շարժմաններ նպաստում։ Եվ շարունակեմ ինչ էի գրել։ Դա հեջ, ուրեմն այն աստիճանի տգետ են, որ ֆինանսական համակարգի վերաբերյալ իմ գրառումս դրել իբր վերլուծել են ու եկել այն եզրակացության, թե Հայաստանը չի ներդրել սանկցիաների դոլարի վրա։ Այստեղ ես պարզապես քահքահ խնդացել եմ, բա այնքան ապուշ լինեն, որ նման նախադասություն գրեն, նման տգետներին հասնում է։ Դա դիտալ նաև զրպարտության համար, քանի որ հերիք չի վիրավորանքներ են գրում լրագրողի հասցեին, դեռ մի բան էլ մեղադրում ծախվածության մեջ։ Եկեք տունս տեսեք, այդ որտեղ ենք ծախվածությունը դանարել։ Այսինքն, ես հասկանում եմ, ամեն մարդ ինքը իր հասցեն է տալիս, բայց այս դեպքում իրանք շատ լավ տիրապետելով նման տեխնոլոգիաները, ինֆորմացիոն տեխնոլոգիաները փորձում են ու շարունակում են անպատիժ իրենց գործունեությունը, չի ստացվելու։ Ես կոնկրետ ինչքան շնչում եմ, թույլ չեմ տալու, որ իմ պրոֆեսիան, իսկապես ժուրնալիստիկա, ոչ թե չակերտավոր, որը օգտագործում են հիմա լրագրությունը իրենց քաղաքական ինչ-որ բաների համար, չեմ ուզում, հասկանում եք, կոպիտ բարեր, ինչ-որ վիրավորական բարեր, ոչ ցենզուրային բարեր օգտագործել, բայց հանրությունը արդեն սովորեցրել են դրան։ Ես համարում եմ, որ պետք էր, որ համարժեք պատասխան տրվեր նման օրինակ գրառումներին, պիտակավորումներին, լրագրողներին ու ծիծաղելին այն է, որ ես իմ Facebook-յան էջում ունեմ 1000 քանի ընկեր, ընդամենը որոնց բոլորին ճանաչում եմ, իսկ իրեն 100,000-ավոր հետևորդներ ունենալով գրում են, որ ես ինձ ուզում եմ իմ հետևորդներին ինչ-որ բան հասկացնել, այսինքն կայանալ, այնքան ծեծված բաների մասին են գրում, այնքան ձեռագիրը նման է, ու այդ անգրագետ բառակապակցություններ էլ, որ ուզում եմ հիշեմ, թե լավ, իսկապես, ինչքան կարելի է, ինչքան կարելի է կոնկրետ պրոֆեսիոնալ ժուրնալիստներին, ժուրնալիստիկան խեղտել, ու ինչի համար, հասկանալի է ինչի համար, այն իրենք արդեն գրել են, ծախվածության աստիճանը, անհայրենիքության աստիճանը, Ռուսաստաններում գնում են, ապրում են, Ամերիկաներում գնում են, ապրում են, իսկ Հայաստանցու առօրյան այդ չարքաշ կյանքը, որ մենք պատերազմների, երկրաշարժների, անլույս ու չգիտես անջուր ցուրտ տարիները կարողանում ենք տանենք, իրենք առոք-փառոք այդ դժվարությունները չանցած, որոշում են մեր տեղը ինչ-որ մի բան որոշեն, օրինակ, որ պետք է Հայաստանը կծված լինի անպայման ինչ-որ մի երկրին, չէ, 30 տարի այն, որ ինչ-որ դուք ասում եք, վատեղ է, նախկինները եւ այլն, ես 30 տարի վայելել եմ վերջապես հայկական պետությունը, որը չուներ մոտ 6 դար շարունակ իր պետականությունը, ես անկախ Հայաստանում եմ ապրել, վատ թե լավ, այդքան դադարից հետո ես ունեցել եմ ու համարել եմ ինձ ազատ մարդ։ Եթե դուք համարում եք, որ պետք է նորից միության մեջ մտնել և խառնել ամեն ինչը Հայաստանում, ամեն գնով, դուք հայ չեք, ուղղակի ձեր ազգանվան տակը յան է, այդքան վտանգներ չեն ներկայացրել Հայաստանի համար թուրքերը, ռուսները, արևմուտքը, ինչքան որ ազգանունով յան, ես նրանց հայեր չեմ համարում, ները։ Այսքանն էի ուզում ասել ու զգուշացնել, որ բանկային համակարգում դոլարային փոխանցումները վերահսկվում է, խիստ է վերահսկվում և որոշ դեպքերում կիրառվում է պաշտժամիջոցներ և
Ըստ այս օրվա տեղեկության, կենտրոնական բանկի, ՎՏԲ բանկի դեպքում այո, կիրառվում են որոշակի գործառնույթների հետ կապված սանկցիաներ, այսինքն Ռուսաստանի, Ուկրաինայի այդ պատերազմի հետ կապված։ Հուսամ մեզ ինչ-որ մի ձև կգտնենք, որ շրջանցենք այս պատժամիջոցները։ Պարզապես ամեն ինչ չէ, որ մեզնից է, հասարակ մարդկանցից կախված, մեզ ուղակի ժողովրդին ինչպես միշտ օգտագործել և օգտագործում են, ցավոք սրտի։ Լինենք մի քիչ իմաստուն։ Ստեսություն, դուք դիտում էիք մեկ թեմայի շուրջ հաղորդումը։ Ես այս հաղորդումը նկարահանում եմ միայն ծպահանջ, հա, ըստ պահանջի, երբ որ ինչ-որ մի հետաքրքիր թեմա է լինում, բաժանորդագրվեք իմ ալիքը, դիտեք այն տեսանյութերը, որոնք ես ավելի վաղ եյար է, տարբեր թեմաների մասին կան, կհանդիպենք շուտով, ստեսություն։